Խաբար է։ Չէ, իրեք օրը զանգում ենք, զանգային չի պատասխան, որտեվ հեռախոսը անջատել է։ Համ Facebook-ից է ջնջվել, համ էլ Instagram-ից։ Կարող է դիվանի տակ ընկել։ Երեխեք, կարող է տանը վաննայի մեջ ջնգյալով հացից պերետոզա եղել։ Լավ էլի Զառա, հիմա հումոր անելու ժամանակը չի։ Եկեք գնանք իրանց տուն։ Սոնա, ո՞նց հումոր անելու ժամանակը չի։ Հաղորդումը արդեն սկսել է, ու այսօր մեր հոբելյանական 69-րդ հաղորդումն է, երեխի։ Լավ էլի լի սուս մնա։ Բարև ձեզ։ Եկար որոնվող նկար։ Ինչի՞ մեր զանգեն չես պատասխանում, Տոմա։ Երեխեք, մի բան ասեմ, չեք հավատա։ Որոշել եմ այլևս հեռախոս չպահել, ջնջվել եմ բոլոր սոցիալական կայքերից ու երջանիկ եմ։ Վայ Տոմա ջան, մենք էլ ահավոր անհանգստանում էինք քո համար։ Վայ չէ, երեխեք, ես ուրախացել եմ, մտածում եմ Տոմային փախցրել են։ Փախցրել են։ Ես ոսկորին հազիվ շների ձեռից փախցել եմ։ Այ Մաշատես, դու ինչ ագրեսիվ ես։ Իսկ ես որ հեռախոս չունեմ, շատ խաղաղ եմ, հանգիստ, նյարդային համակարգս կարգավորված է, ոչ մի բանից կախում չունեմ։ Տոմա, հիմա ուզում ես ասի զարայտշնիկը տունը գցած, ա՞։ Ովչանա։ Ուֆ, ես չեմ պատկերացնում առանց հեռախոսի։ Այս դարում մարդն առանց հեռախոսի ոնց որ ձուկն առանց ջրի, ծաղիկն առանց հողի, Women's Club-ն առանց ինձ։ Երեխեք, ես լի չեմ պատկերացնում առանց հեռախոս, որ պարապ եմ մնում, խաղել եմ խաղում, նկարվում եմ, մտնում եմ սենց բաներ եմ անում ատերով։ Լավ, լիլի, հելը մի ռոպե, հա։ Տոմա, ինչի որոշեցիր հեռախոսից հրաժարվես։ Որովհետև Սոնա, հեռախոսը մեզանից ահռելի շատ ժամանակ ա տանում, իսկ հիմա այդ ժամանակը ես ծախսում եմ իմ վրա, առավոտները վազում եմ, գիրք եմ կարդում։ Երեխեք ջան, փորձեք, նենց կայֆ ա։ Տոմա, վազելու ո՞նց ես գիրք կարդում, դրա կայֆը ո՞րն ա։ Տոմա, որ մեկ ուզեցավ քեզ գործնական առաջարկանի, ո՞նց ա գտնելու քեզ։ Զանգելիա պրոդյուսերիս։ Ո՞նց, այսինքն հիմա որ տնեցիները ուզենան քո հետ կապնվեմ, պիտի զանգեմ պրոդյուսերի։ Չէ, էլի դե տնեցիների համար ես առանձին թաքուն համար եմ վերցրել։ Դե մեր համար էլ թաքուն համար պահի։ Էլի տենց կդառնա, որ երկու հատ հեռախոս ունեն, իսկ դա շատ վնաս ա մեր առողջությանը, հատկապես շատ ա ազդում ուղեղի վրա։ Հա՞, ուղեղի վրա։ Լիլ, այսինքն օրինակ դու հեռախոս օգտագործելուց առաջ ու հետո տարբերություն զգում ես։ Իհարկե Սոնա, զգում եմ, մինչև հեռախոս ունենալը 4 անգամ 4-ը չգիտեի ինչքան ա։ Ինչ հիմա գիտես։ Զառա, իհարկե գիտեմ, հեսա 16։ Տեսար Տոմ ջան, տարբերություն չկա։ Բայց Սոնա, մենակ հո հետ չի, տեսողության վրա էլ է ազդում։ Ճիշտ ասում, երեխեք, դա էլ է ճիշտ ասում։ Մարդ կար, ինակ հեռախոսի մեջ մտնում, ա, այսենց գնում ա, ստոլբան չի տեսնում ու գլխը խփում ա ստոլբային։ Բայց ես լրիվ համաձայն եմ Տոմայի հետ, գիտեք չէ, այդ հեռախոսների ռադիոալիքները դաժը մեղուներին են վնաս։ Մաշա, դու էլ ինչպես միշտ քո փայ մեղրի դարդն ես անում։ Երեխեք, բայց ու գիտնականները ապացուցել են, որ հեռախոսները ազդում են նաև ախորժակի վրա։ Ընդեց որ Մարջան, կարաս մի 10 հատ հեռախոս պահես։ Լսի, այ բացովի փագովի մատարոլա, ես հելոք պայի, թե շլեյֆըդ կպոկեմ։ Տոմ, լսի, մի բան ասեմ, ինչ է Ինստագրամից սայտը ջնջեցիր, ծախեր լիքը փող կաշխատեիր։ Ճիշտ ասում Տոմա, այդ պիրիպիսկիքըդ գիտես ինչ թանգով կարայի ծախիր։ Լիլի, մեջներիցս ամենաթանգը քո պերեպիսկեքն են։ Երեխեք, բայց մեկա ես առանց Ինստագրամ չեմ պատկերացնում ինձ։ Հայ տղամարդիկ էլ իրանց չեմ պատկերացնում առանց քո Ինստագրամ։ Երեխեք, հիմա սկի երեխեք առանց հեռախոս դպրոց չեն գնում։ Հա, բայց մեր ժամանակ, որ մենք առանց հեռախոս ենք դպրոց գնում, այդ մեր համար ինչի չէին անհանգստանում։ Տոմա ջան, որովհետև մեր ժամանակ TikTok չկար, ինչի համար անհանգստանում։ Տոմ, համելեն խանութի 5000-ը ինչի՞ չես տալի։ Այսինքն, դե դու անհասանելի ես, մեզ են զանգում։ Մաշ ջան, եթե քեզ զանգում են, ինձ էլ գրում են։ Հեսա Արման Գալստյանը գրել է, Զարջան, ոնց կարանք Տոմային գտնենք, վրաս հետը գործ ունեմ։ Ինչ էլ թույնովտո՞ է ակշում Rolls-Royce։
Լսես, կարողա քո շանսն ալ, ավել թանկանած ավտոյա։ Ա, տեսել եմ, մենակ ռիլուն մեքենայս գնինա։ Հա, ինձ էլ ա գրել, Արման Գալստյան, չէ, հա, ինձ էլ ա գրել։ Հա, ինձ էլ ա գրել։ Ինձ էլ ա գրել, պայմանավորվելին վաղը հանդիպենք։ Այ Նիհար բաջի, ես քեզանից չի որ ես շանսը բաց ես թողում, հլա ասա տենամ տակը ինչ կա։ Երեխեք դե, մութեր, մեքենայով գնում էի։ Չտեսա խպեցի Rolls Royce-ի գրիլոն փչացրեցի։ Վախեցա տենց փախա, հեռախոսը սանջատեցի, սոցիալական կայքերից էլ ջնջվեցի Facebook, Instagram-ը։ Լավ, ինչ ես վախեց, Տոմ ջան, հատ զանգի իրան, պայմանավորվեք, խոսացեք, հանդիպեք, ոպշմ, տղերքով իրար հասկացեք։ Զանգի, հա, բա ինչ, զանգի, ժամանակ մի կորցրու, շուտ արա։ Լավ, սպասեք զանգի։ Չի դու որ տեղը պանդիպեք։ Մոց տեղ ազատ է։ Տոմա, զանգի։ Գնաց զանգ։ Ալո, բարև ձեզ, ճիշտ ասած ես եմ ձեր մեքենային խփել գրիլոն, մի խոսք, ոնց ամեն ինչ նորմալ ա, հաստատ, վա ինչ լավ, բա ուրիշ ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել, օրինակ ամուսնացած եք, հա, դաժե երջանիկ եք, ինչ ափսոս, դե լավ, եթե պետք լինեմ, զանգեք, որ բաժանվեք, տեսցու։ Երեխեք, հետում ես գրում։ Չեմ գրում, Instagram-ս ու Facebook-ս եմ վերականգնում։ Բարև ձեզ, այդ ինչ ես վերականգնում, ձեր ուղեղի մահացած բջիջները։ Բարև, Կլեոպատրայի ֆոլոուեր։ Դու ես մի բան հարցնեմ, էլի։ Այն ժամանակ ժայռապատկերները, որ ուզում էիք լայքեիք, հորթի սիրտը հանում էիք, սենց ճպցնում էիք ժայռի վրա։ Չէ, մեր միջից լեզվին տվողի սիրտն էինք հանում, ճպացնում ժայռի։ Դիմիջալոց, Տոմա, ուր ես? Վայ մամա ջան, տարիքի հետ լրիվ տեսողությունը վատացել ա, հեսա կողքս այ կնիկ։ Զարա, մի հատ հանգստացի։ Տոմա, երեք օր է քեզ եմ փնտրում, ուր ես? Վայ Լուիզ ջան, երկար պատմություն ա։ Ոչինչ, Տոմ ջան, Լուիզը ժամանակի խնդիր չունի։ Լուիզան ես կյանքում ընդամենը մի խնդիր ունի, այդ դու ես։ Նենց որ սուս մնա, հասկանանք ես աղջիկը ուր ա։ Մեքենաս էի խփել, Լուիզ ջան։ Վայ, որտեղ? Տիգրան մեծ։ Վայ Տոմա, լավ էլի, Լուիզ նայ, ձկան խանութով եկար, մտնում ես առաջվա բաղնիքով, ոսկե ձկնիկ ռեստորանի մոտով ուղիղ 200 մետր ոտ-ոտ, իջնում ես ստեղա։ Դե ասա Գայանե ունիվերմագի մոտ պրծի էլ, Տոմ, իսկ ով էր մեղավոր, ինչ ավտո էր? Rolls Royce։ Հա, փաստորեն մեղավորը դու ես։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև, ոնց եք։ Լավ, Կարջան, դու ոնց ես։ Լավ, Տոմ ջան, ինձ բան չունես ասելու։ Կարջան, կներես, մեքենաս էի խփել, դրա համար էի անհասանելի։ Յա, ի՞նչ է ասում։ Ոչինչ, որ ես եմ սաղ այդ հարցերը տեղը գցել, Տոմա ջան։ Լուրջ ես ասում։ Լուրջ եմ ասում, այ ես ձեռքերով զամասկել եմ այդ գրելով, սպասում եմ, որ չորանա ներքենք։ Նենց որ ժամանակ մի կորցրեք, գնացեք պատրաստվելու, Տոմա ջան, դու էլ կպի մի հատ գնունի ներվերցրու հետալի։ Թող զանգի կլորին։ Լավ, սենց ենք անում, դու գնացեք պատրաստվելու, Տոմ ջան, դու պալյուբոմ ու գնա գնունի ներք վերցրու արի, դու էլ եթե կարաս, Լուիզա ջան, զանգի կլորի։ Կարեն ջան։ Հա, Մարջ ջան։ Կարեն ջան, գիտես, իմ ավտոյի վրա էլ ինչ-որ խազեր կա, կարող ա իմ հարցերն էլ ուզես։ Rolls Royce-ես քշում։ Չէ։ Դե գնա պատրաստվելու, Մարջ ջան։ Բարի երեկո, բարի գալուս, ամենը տժեցնող, ամենը աշխուժակում։ Կարջան, կարջ կապի գնամ դիվանին թինգը տամ։ Հայ։
Հրաշ, շնորհակալություն ու մեր մեգա տաղանդավոր երաժիշտերին։ Իսկ մենք վեմահարթակը տրամադրում ենք նրանց, ում պատճառով սրտի դեղերի վաճառքը կտրուկ ավելացել է։ Ստորիզ էջ դեպ վեմահարթակում, Պոնջ, Զիրոյան, Սոնա, Զարա, Տոմա, գնացի։ Բարի երեկո։ Մենք շատ ուրախ ենք կրկին հայտնվել էկրաններին ու ձեզ ուրախացնել։ Շատ շնորհակալ ենք լավ արձագանքների համար, արեզվումս ինչ լավն արա, այն Պոնջ, արա այդ Պոնջ, արա այդ Պոնջ, արա այդ Պոնջ։ Հա, հա, Պոնջ, Պոնջ։ Հա, Պոնջ։ Լավ, զիջնել։ Չէ, Պոնջ։ Չէ, ճիշտ է։ Լավ, չշարաշ, շարաշելով ձեր համբերությունը, բայց աթոռներ է պետք է։ Հա, որ։ Հա։ Լավ։ Եվ միանգամից առաջին ստորին պատկերացրեք ուղագի ստորի։ Ոչ ավել, ոչ պակաս, երազանքս որ կաս, երանի քեզանից, սիրտս դինի ախան պակաս, մի թե չես տեսնում, թե ոնց եմ, Մերեմ սրտիդ հասանք ստեպայ էլի, ինչ պտի տամ ձայժ։ Շնորհակալություն, հաջորդ ստորին պատկերացրեք երկու հարևաններ։ Այո։ Ձեր ցավը տանում, այս է ճիգարով։ Սուր ջան, աջան, ոնց ես ցավը տանում։ Լավ, Ռուբիկ ջան։ Արա ախպեր, տեսա կանգնած ես, ասի մոտենամ, մի երկու բան կարելի քեզ ասելու ախպեր։ Արա, դիշ տղա ունես դու, դիշ տղա ունես դու, այդինչ շնորհքով երեխայ ախպեր, արա, մեծին հարգող, այնուր երկու հատ պատրիշկա ձեռս, գալիս եմ տուն, բա դուր օգնեմ Ռուբիկ ձա, ասում այդ տղա, ջալ տղա ես բան, բա չէ, չէ, ոնց թե, ոնց կլինի, բա պապա այդ մոտիկ ես բան, վեր չէ։ Արա, վերցրեց տարա ախպեր, արա, տոշնի ես եմ, ապե, տոշնի, արա։ Ախպեր, հա։ Արա, էլի լավ կոմեր ունի, ասենք ես, կիրտ երեխայա, կիրտ, այո, ոչով, ասենք, ասենք ուրիշ բառը չի օգտագործում, էլի, նորմալ, կիրտ, սով, ասենք, ամեն ինչից տեղյակա, Պիկասոյից, Սավլալոր Դալից, սաղից տեղյակա, ախպեր. Տոշնի ես եմ, ախպեր, տոշնի, արա. Հա, ախպեր, հա, ու ասենք բանելա, էլի, սենց ակուրատնի երեխայա, միշտ նորմալ հագնված, նայեմ ես ուրիշ երեխեքի, ախպեր, սենց, տասեք 18 տարեկան տղայա, ասենք 18 տարեկաններ փանթիներ լինում են, էլի, ինքը սենց ակուրատնի, սենց սարոշկով միշտ զուգված, զարդարված, այդում գալի։ Արա, ես քեզ ասում եմ, տոշնի ես եմ, ախպեր, տոշնի եմ, հա։ Հա, Սուր ջան, մի հատ էլ պահ եմ իմաց, է, պրոստը քեզ մոտիկ համարելով եմ ուզում ասեմ, էլի։ Ասա, ցավ տանում։ Ախպեր, ասում մեր շենքում երկու հատ գոմիկ կա, այն մեկը չգիտեմ ովա, մյուսը ասում են տաղ է տաղ։ Արա, բա ասում եմ, չէ, արա, տոշնի ես եմ, Oye, mami, tú conoces? Շնորհակալություն, շնորհակալություն ձեր։ Այդ է դեկար ճիշտ նորմալ։ Եվ հաջորդ ստորին պատկերացրեք տանը։ Մալիշ։ Հա, մալիշ։ Ասում եմ, զինգացում չխաղանք իր արեթ համվելու վրա։ Հա, դավայ։ Խաղան։ Հա, կյանքս։ Բա քանիսից ենք խաղում։ Քանի հատ շորկա վրա, այդքան ասա։ Դավա հինգից։ Հինգից։ Արա, դու չես պատկերացնի, ես ինչ եմ անելու քո հետ։ Պատրաստ ես։ Դավայ գնաց։ Չինգաչուն։ Թովնա եմ ունացածնը վաղը կանընկել։ Խուժան չենք։ Հաջորդ ստորին պատկերացրեք անգլերենի բարեգործական անվճար դաս։
Բարև ձեզ, Miss Carolina. Hello guys, hello. So, the book. The book. The book. Lezun. Gari sa ca vorbim asa de dimati atam nerin tac o heta galo. The. Alza. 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 Mirio. Pat care atru, beranit meci, tac cartoșca ia. O ai tens asa? The book. E ce ce sa nu? Spasmem sare urtem. Շնորհակալություն Boeing Orchestra, շարունակում ենք story-ից էջը, շնորհակալություն Լուիզա, ինչպես միշտ գեղեցիկ եք. Հաջորդ story-ը պատկերացնենք կաֆեում. Մնա։ Մնա։ Մնա դես մանի, մենք Սա ձեզ, կողքի սեղանի երիտասարդն է հյուրասիրում. Յանի ինչ? Հրա Յանի մի քիչ ակուրատնի կեր, հրա եկա աղջիկը Շնորհակալություն, բարեխորժակ բոլորիդ և հաջոր ստորին պատկրացրեք փողոցում։ Միրոպես խես առազ դեմա քորիկ ճան, հելա հան ազգորը տասա։ Եվ մեր վերջին ստորին ահավոր շրընդալից ստորին։ Միրոպե քուրիկ ջան, ի՞նչ ես գլուխդ տանկած այդում առաջարեցի զորբայությանը, չես տենում հերթա, ի՞։ Դե միրոպե էլի։ Միրոպեն որն է հերթա, ցավը տնեմ, բայց հերթ են չի մարա ստեղծվե, ոչ հղի ես, ոչ երեխու ես, դես եկի հերթ ես խաղ։ Դե ի՞նչ գիտեք, հղի եմ, հղի չեմ, դա ցավը տնեմ։ Ի՞նչ են այդ աղջիկը ասել, դու ասի էլի մի ասեք հերթս ո՞րն է։ Միրոպե քուրիկ ջան, չես տենում Ողորմի վաճուցա, ողորմի։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն, հուսով ենք հավանեցիք ստորիները, առջևում նենց հետաքրքիր բաներ կա, բաց չթողեք, չփոխեք ուրիշ ալիք, որտեղ ուրիշ ալիքով ինչ ասես ցույց են տալի, բայց սաղ սուտ է, էսա ճիշտ է, ստեյզենքով մի գնացեք, լուրջ եմ ասում, լուրջ եմ ասում։ Բայց մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հա, 100%, սիրում ենք բոլորին, ուզում ենք։
Չարենց ես վերջը շատ վատ սովորություն էր ձեռք բերել։ Ակումբի իրական թագուն թողնում է, գնում է։ Բա տենց կարելի է։ Իրեպե Հովջան, դիմավորեք ստենդափ բաթլ Չարենց և Տոմա։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել հեռուստացույցից այն կողմ, վստահ եմ դուք էլ ուրախ եք ինձ տեսնել հեռուստացույցից այս կողմ, բայց ես ավելի ուրախ եմ ձեզ տեսնել հեռուստացույցից այն կողմ, որովհետև այսօր ես խոսելու եմ մեր մանկության խաղերի մասին։ Այդ տեսեք, օրինակ երբ փոքր ենք, մենք աղջիկներս երբեք տղայական խաղերին չենք խառնվում։ Բայց տղաները միշտ խառնվում էին։ Օրինակ, մենք ռեզին էինք թռնում, իրան գալիս խառնվում էին։ Պարան էինք թռնում, գալիս խառնվում էին։ Գործնագործ էինք խաղում, գալիս խառնվում էին, կլաս էինք խաղում, գալիս մեր հետ խաղում էին։ Ես չեմ հասկանում, այդքան խաղեր խաղացող տղաները, ոնց են մեծանում ու դառնում սենց լուրջ ծանրի մեջ տղեր։ Ընդհանրապես տղեր, երբ որ մենք խաղեր ենք խաղում փոքր ժամանակ, ինչի եք գալիս ու ամեն ինչ փչացնում, ինչի եք մեզ խանգարում։ Տոմա, հո դու թաղա ինչ ես։ Այսինքն խես անիմաստ կպնում տղերքին, մեր համար հանգիստ կանգնացում։ Ես անիմաստ չեմ կպնում, Չարենց, որ փոքր ենք, ինչի եք գալիս ու մեզ խանգարում։ Դուք էլ մեծ ժամանակ եք մեզ խանգարում խաղալուց, Տոմա։ Էդ ո՞նց։ Ոնց։ Մեր ընկերոջ հետ նստած նարդի ենք խաղում, գալիս եք, թե բա երեխեն քնած է, մի քիչ կամաց, մամայի սիրտը լավ չի, նոր տելևիզոր պիտի առնենք, էդ ի՞նչ եք ուզում արանքում սխցնեք։ Կամ ո՞վ է ձեզ խանգարել, մենք տղերքով առավոտից իրիկում ֆուտբոլ ենք խաղում։ Հենց էտա, որ բոլորը առավոտից իրիկում ֆուտբոլ եք խաղում, բայց ֆուտբոլիստ մենակ հենոն է դառնում։ Ինչի՞ դուք որ առավոտից իրիկում պարան էիք թռնում, ինչ որ մեկը դարձավ համաշխարհային պարան թռնող ձեզ։ Զակո, մեր խաղերը շատ բարի էին, էդ ի՞նչ խաղեր էիք դուք ձեզ համար հորինում, յուպկա բարձրացնոցին, որը։ Արխային Տոմա ջան, դու էդ առումով մտածելու բան չունես։ Ինչի՞։ Որովհետև հիմա էլ բարձրացնելու իմաստ չկա։ Փոքր էր, մամատ քեզ ասում էր, արի տուն։ Իհարկե։ Բայց հիմա ինչի՞ չի ասում։ Հիմա ինչ ասի։ Ասի, Կարեն, հերիք ա հումորանես, արի տուն։ Տոմա, իսկ դու փոքր ժամանակ բադմինտոն խաղացել ես։ Հա։ Իսկ հեչ եղել ա, որ մնաս ծառի վրա գնդակով խփենք ցեն։ Այսինքն։ Դե Վալարը շատ էր մնում ծառի վրա։ Իսկ դու փոքր ժամանակ ինչ խաղեր էիք խաղում։ Դե մենք օրինակ տզ էինք շատ խաղում։ Դրա համար էլ մեծանում եք ու դառնում եք տզ-տզ։ Սոված եմ տզ, հիվանդ եմ տզ, որ պարոն խաղմած տզ-տզ-տզ-տզ-տզ-տզ։ Ասեմ իմանաք, դուք մեծացել եք, բայց մինչև հիմա խաղում եք ձեր փոքր ժամանակվա խաղերը։ Օրինակ։ Օրինակ բռնոցի խաղացել եք։ Իհարկե։ Հա մինչև հիմա էլ խաղում եք, այն օրը մեկին բռնում եք։ Անուն գորոցի խաղացել եք։ Խաղացել ենք։ Մինչև հիմա էլ խաղում եք։ Հերիկա մի հատ աղջկա հետ լինեք, ամբողջ աշխարհով մեկ այդ աղջկա անունն է գոռում։ Մարիշի հետ եմ, Մարիշի քրոջ հետ եմ, անուն տակի գծի ու թութութի հետ եմ։ Մի րոպե, ինձ չի որ դուք ձեր մանկության խաղերից չեք օգտվում։ Օրինակ ռեզին խաղացել եք։ Հա։ Պարան խաղացել եք։ Հա։ Հիմա էլ պարանը ռեզինով կապում եք, հագնում եք։ Դիտեցիք Չարենց, անկեղծ, ես նախանձում եմ այսօրվա սերնդին։ Նայք ամեն ինչ ունեն, ինտերնետ կա, գեյմ զոններ կան, նույնիսկ հեռախոսով կարող են շենքեր կառուցել, քաղաքներ սարքել։ Տոմա, ոնց կարելի է համեմատել մեր խաղերը հիմիկվա խաղերի հետ։ Մեր ժամանակ բակում ասեղ գցելու տեղ չկար, բոլորը դուրս էին խաղում, իսկ հիմա բոլորը տանն են ու հեռախոսի մեջ։ Շատ ավելի լավ, կարևորը տնեցիկի աչքի առաջ։ Ոնց են տնեցիկի աչքի առաջ, եթե տնեցիկի աչքի առաջ իրանց հեռախոսն է։ Ինչ մոռացի, որ այդ հեռախոսային խաղերը ֆանտազիա են զարգացնում։ Օ, թե չէ մեր ֆանտազիան պակաս էր զարգացած։ Պաժառնիկ էինք խաղում, բժիշկ էինք խաղում։ Կարոտել եմ։ Կարոտել ես պոյսկ դու նայ։ Միևնույնն է, Չարենց, դու հին մարդ ես։ Բայց կարևորը մարդ եմ, Տոմա ջան, ես ի տարբերություն քեզ մտածելու բան չունեմ։ Ինչի ես մարդ չեմ։ Մարդ ես, բայց անմարդ մարդ ես։ Ամեն ինչ իր ժամանակին։ Հա, բայց ժամանակա քո դեմ աշխատում, Տոմ ջան։ Ոչ, Չարենց, էդ իմ դեմն է, իմ դեմ աշխատում։
այն դու ուզում ես ասես, որ կյանքում game zone չես գնացել։ Չէ, իհարկե ոչ, ու միշտ զարմացել եմ, ասեմ ավելին, ոնց կարան game ու zone բարերը իրար կողք լինեն։ Այդ ինչի էշ ու միլիցա բարերը կարան իրար կողք լինեն։ Ընդհանրապես, վարդավարին, ինչի եք անծանոթ աղջիկի ջրում, կարող է այդ աղջիկը գնում է տղայի հետ ժամադրության, ինչի եք ջրում։ Ջրում ենք, որ այդ տղեն տենա այդ աղջկա իրական դեմքը։ Թե դուք այդ աղջկա իրական մարմինը։ Տոմա ջան, քո պարագայում ջրում ենք, որ աճես։ Չնայած դու սպորտով զբաղվել ես։ Հա, կարատեի եմ գնացել։ Կարատեիստի համար վատ հումորներ չես անում։ Հո, իսկ ոչինչ, որ այդ հումորները, որ դու ես անում, էլ ես կարատեիստն եմ գրում։ Իսկ կարամ մի հումոր անեմ, որ ես եմ գրել։ Փորձի։ Քեզ փոքր ժամանակ պիպիպ արել են։ Արել են։ Բայց ման ինչի չեն անում։ Բայց ման ինչի անեն։ Որովհետև ավտո չունեն։ Թե չէ դու ում ես։ Հա, ես Toyota Prius ունեմ։ Այդ որն են հոսանքով ավտոները։ Բա որ հոսանքները տանում են մոմով ես քշում։ Ունում ես։ Ունեմ։ Քշում ես։ Քշում եմ։ Ստեղից Չարենցավան քանի կիլոմետր է։ 40։ Դա ինչին ես սպասում։ Որ հաղորդումը վերջանա։ Որ գնաս Չարենցավան։ Չէ, որ քեզ ուղարկեմ Ղարաբաղ։ Ինչքան են ուղարկես հետ են գալու։ Ես էլ միշտ քեզ ստեղ սպասել եմ։ Դե սպասի գալու եմ։ Դե սպասում եմ, արի, դեքը տեսնեմ։ Քննես հարց։ Դեքը տեսնեմ։ Mobile Center-ն առաջարկում է Center առաջարկ։ Գնում եք Mobile Center, գնում եք ապարիկով ցանկացած սմարթֆոն եւ սկսում եք վճարել 3-րդ ամսվանից սկսած։ Պատկերացնում ես, Լուիզա։ Մի րոպե, այս բանկային ուշացումները։ Հենց այդա որ խուսափում ես բանկային ուշացումներից, որովհետեւ վճարում ես 3-րդ ամսվանից սկսած։ Mobile Center երբ ապարիկով գնել իրոք ցենտրը։ Ցենտրը։ Ցենտրը, չէ՞։ Բայց հաջորդիվ մեզ շատ ցենտր համար է սպասվում, շատ լավ դերասանների կատարմամբ։ Լավ դերասանների, այն էլ շատ լավ դերասանների կար։ Ինչի՞, ակումբում նոր մարդիկ են ավելացել։ Դու չես ուզում, չես վիրավորում։ Կար ջան, ընդհակառակը, դու ես վիրավորում դերասաններին իրենց դերասան անվանելու։ Լավ, մի խորացի, մի խոսքով։ Casting School Women's Club-ի բեմում։ Գնացինք։ Գնացինք։ Բադիգոն All the chit-chat-chat-chat that you from My name is Sonny Tuk Need to be talking about it I got the future on something to speak Before we can join you more Cause mommy still don't know But you don't Չէ, արդեն կարաս ինձ զանգես, հա, հեռախոսուն եմ։ Մոբայլ ցենտրը ցենտր առաջարկը արեց, իսկ գնում ես ապարիկ հեռախոսը ձևակերպում ես, իրականից հետո նոր սկսում ես մուծել։ Այս կական մեր բանն է, էլի, երբ փողը ու շատ փոխանցում են, դες մուծում ես։ Լավ, լսի, լսի, ոնց ու արդեն չեմ մարդմուտ հայք է, գնամ տենամ ինչ հալնում, գզանգեմ, լավ, դավայ։ Տակ, բարի գալուս ստվեր սկուլ դպրոց վարժարան, Մասովկայի դպրոց վարժարան, մենք ստեղ պատրաստում ենք մարդկանց, ովքեր նկարահանումներին ոչ թե գլխավոր դերեր են խաղում, այլ մասովշիկներ են, հասկացա՞ք։ Մենք դերասաններ չենք, մասովշիկը դերասան չի, է, կակոյդի բուց, մենք մասովշիկ ենք։ Ես լրիվ դրուգոյ միրա, ոնց որ դերասանն ու մասովշիկը հակառակ բևեռներ են։ Ոնց որ ասենք վամպիրներն ու օբրեցինները։ Ոնց որ ասենք Երևանի թատրական ինստիտուտն ու ասենք Խաջանի նանոտեխնոլոգիաների IT վարժան։ Հասկացա՞ք։ Ու հիշեք, մասովշիկը դերասանի հետ վաբշե կապ չունի։ Մասովշիկը իրան երբեք պետքա թույլ չտա բարձրանա այդ մակարդակին։ Մենք որ ստվես քու Մասովկայի դպրոց վարժարան։ Մենք շնից շատ ենք։ Շատ լավ։ Ասեմ ձեզ, դուք շատ ճիշտ տեղ եք եկել։ Սենց ասեմ, համաշխարհային կինո ինդուստրիան առանց մասովշիկների 0-ա։ Ասեմ ավելին, Գոր Վարդանյանն էլ է մեզանից եղել։ Երկրորդ անգամ ասեմ ավելին, ինքը միջով հիմա էլ մեզանից է, պրոստոլը կուրսի չէ։ Ինչ արել։ Ոնց։ Ինքը ձեր դպրոցն է ավարտել։ Այդ նստի։ Ինքը մեր դպրոցը չի ավարտել, ինքը ինքնուս է եղել։ Երկրորդ անգամ ասեմ ավելին, մեզանից շատերը լիքը սերիալներում նկարվել են ու հասել են գիտեք ուր։ Ուր։ Ազգային ժողով։ Այսինքն ազգային ժողով, էդ ի՞նչ կապ ունի։ Ինչ էին անում։
Հենց այդ ոչ մի բան չեն անում, պրոստը նստած են, մասը չի գնում։ Իսկ այս ամեն ինչի մասին ավելի մանրամասն ձեզ կասի Ստվերս քուլ դպրոց վարժարանի կոֆաունդեր, համահիմնադիր, հիմնադիր տնորեն, տնորեն, պրոդյուսեր, քանի որ ինքը ամերիկական կինոներում ախաացի իր անունը կնքել են Hey you, hey you. Go go hey you, hey you. Ցույց տու մատ, ցույց ինչ ես ասում։ Բարև ձեզ։ Բարի գալուստ Ստվերս քուլ։ Իմ կարծիքով դուք բոլորդ էլ տեսել եք 300 սպարտանցիներ ֆիլմը։ Անտեղ ոտից գլուխ մի 10 հոգի լինեն այդ դերասաններից։ Մնացածը ուշադրություն մասովկա են։ Այս մեն հեյում մի քիչ համեստություն անում, բայց ինքը 300 սպարտանցով կինոյի մեջ են պատերազմի տեսանում, երրորդ շարքում գլխավոր մասովշիկա եղե։ Մի րոպե, բայց դուք աղջիկ եք, ո՞նց կարաք դեն ապացուցեք, որ այդ դուք եք եղել, հա։ Իսկ դու ո՞նց կարաս ապացուցես, որ ես չեմ եղել։ Ես։ Գերակ։ Հեյում տաղանդավոր մտանդ ցույց տու մետ։ Լավ դեր։ Այդ մետ տաղանդ։ Դեմ ցույց տես ինչ ինչ են արել, ինչ ես արել դե ժամանակ։ Սինասիտով։ Գացի։ Սինասիտով։ Այս սկսական մասսաշիկը։ Դե ընկա հիշողությունների գիրկը, բայց ասեմ, որ այս մեր բարեկամը նույնպես համեստություն է անում, նա նկարահանվել է Տրոյա ֆիլմում, 5-րդ շարք, մեջտեղի լուսնիկ։ Լուսնիկի սիրիան! Սերասիտով! Այս ոյ խապուղի։ Լավ, շեղվեցինք, մատոր։ Պետք չի շեղվել։ Դաս չենք անում, դասը պետք անել։ Ուրեմն ես լսեք, ոչ մի ռեժիսոր նկարման ժամանակ ձեր անունը չի հիշելու, ձեզ բանտեղ չեն դնելու, դրա համար որ ձեզ ինչ ձևի ասես դիմեն չնեղանա։ Կարող է ռեժիսորը ասենք ասի, Արիստելը, ասենք կարող է դուք ամերիկական ֆիլմում նկարվեք, ռեժիսորը ասենք ամերիկացի է, հայերեն չի խոսում, կարող է ձեզ ռուսերեն ասի, «Էյ դի պարին»։ Կարող է ասի, «Էյ դի նի պարին»։ «Էյ դի կուսոք հալեսիրինա»։ Ֆիքսացիք ձեր անունը։ Շատ լավ։ Եվ հիմա պետքա խոսենք դպրոց վարժարանի, մասովկայի դպրոց վարժարանի ամենակարևոր թեմայից, առանց սրա դուք մասովշիկ չեք դառնա։ Վարձը բերել եք։ Առաջորնա, ի՞նչ վար։ Առաջորնա, սոված փորի ի՞նչ դաս։ Հաճտեն քուշ փորով դասային։ Ո՞վ է վարձը բերել։ Ես։ Դու ես բերել։ Հա։ Այն զանգի պիցա պատվի ես։ Լավ։ Հիմա տեսնենք ո՞վ է ձեզնից ինչի ընդունակ։ Էլ դու կուսոք խալեսիրինա, կամի է։ Այ, այ, այ։ Իմա այդ տես չի կարելի, ուշադրություն ես գրավում, դու պետք է նենց գաս, որ կադրում չերևաս, հասկացար։ Իմա ես ոնց գան, որ չերևաս։ Կասեմ։ Լավ, իմա ցույց տու դնամ ինչ կարաս անես, իմա ասենք թե վախեցի։ Ես ինչ ես ասում, մենք ենք մեր սարերի ոչխարները ավելի լավ են մասովկա խաղում, քան դու։ Մենա ինչ անում հեյյուն։ Եմը վախեցի։ Դա Եմը մատ ուրախացի։ Ես չեմ հասկանում, այս դերասանական տաղանդը վտեկել ես մասովկայի դպրոց մեզ նվաստացնես, եմը դու ուրախացի։ Եմը զարմացի։ Ես չեմ հասկանում, մի ծնե՞ա քո դերասանական տաղանդը, եմը դու զարմացի։ Հասկացար։ Քեչ ի՞նչն ասաց։ Այա մի ջղենացի։ Հասկացար ի՞նչ ա ուզում ասի։ Ուզում ասի, որ մասովշիկի համար էական չի ինչ կխաղաս, մեկա դու կադրում չես երևում, ի՞նչ ուզում ես արա։ Իսկ հոմատ ոնց էր դերասանական տաղանդա նկատում, դու թատրականի ապրանք ես, ոչինչ, ես քեզ կուղեմ։ Լսի լավ։ Լավ։ Էյ, դի պարին։ Քո ծնողը ի՞նչ աշխատում։ Հացի փռում աշխատում։ Հասկացա։ Էյ, դի նի պարին, քո ծնողը ի՞նչ աշխատում։ Բանկում։ Ուրեմն դու մեծ ապագա ունես։ Երևություն, մի հարց կարելի է։ Իսկ մենք ի՞նչ առավելություն ենք ունենալու դերասաններից։ Ասեմ թե կասես։ Ասեմ։ Հասարակ օրինակ։ Ասենք Սոս Ջանիբեկյանը փող չունի,
ինքը կարա նստի մարշուտնի, չի կարա, իսկ ես կարամ, որովհետև ինձ ոչ ոք չի ճանաչում, ինքը ուզում է բարեկամությունից Իշտի Բաղրամյան, ստիպված պետքա տաքսի կանչի մարդը, իսկ ես պատալոգ ծանոթ տեսնեմ, 200 դրամ վճարեմ, 200 դրամ նուր, տաքսի մինիմալ 300 նուր. Ասեմ ավելին, իսկական մասովչիկը կյանքում սոված չի մնա, ասենք թե ցույց եղավ, գնացի պիցան կերար կուշտ, որով հետ եկավ ես ոչ թե չի ճանաչում, իսկ հայտնի ինտերեսենը կարա տենց կարֆերանի, կարա, չի կարա, հետո. Կաներեք էլի, իսկ աթոր բերողը մասովշիկա համարում։ Ասեմ թե կասես, ասեմ, ուրեմն շատ փառահեղ մասովշիկներ աթոր բերելով դարձել են տասովշիկներ, ուշադիր չխառնի։ Կարելի է հարց։ Ասա։ Իսկ մասովշիկի խաղի մեջ ինչ նրբություն կա։ Բազում, մասովշիկի խաղի մեջ բազում նրբություններ կա։ Օրինակ ասենք թե, ահա, ասենք հիմա ես ինչ եմ անում։ Սուրճ եք խմում, այնա։ Ահա, սուրճ եմ խմում, ճիշտ ես ասում, բայց ոնց հասկացար, որ սուրճ եմ խմում, ոչ ապսեկար, ոչ բաժակար, ոչ սուրճկար, ոչ ջեմատոտա, այ դու պետք է ստիպես, որ քեզ հավատան, օրինակ դու ասենք թե նկարահանվում ես մի հատ սրճանի տեսանում, չորրորդ սեղանին նստած ես, դեմդ մրգեր է դրած պլասմասից բուտաֆորիա, այդ դու պետք է ուտես, որտեղ դու սոված ես, հասկացար, ես ատոմս տենում ես, հա, ո՞նց անենք ես այդ դնալ, այդ հավատը այդ քաշիկում, դե լավ էլի, ժամանակը չի, ժամանակը չի, հետո կմաքրես, դաս եմ անում, ժամանակը չի, հետո կմաքրես, գրան գնա, հետո կմաքրես, այդտեղ հատեք, ադը մամ լավ էլի դաս եմ անում, մամ, այդտեղ ի՞նչ ես գուռում, հետ մասովկից եկել ա, քնած այդ մարդը, կանես, հետո սոված ծարավ կլնի, գնա այս 200 դրամով մի հատ հաց առարի, շատ արա, ինչ-որ մեկը հավես ունի խանութ իշնի, ես, արի ինչի հաց առ, ես 200 դրամը վեկալ, մամ, ինչքանս դա չի ամնում, այս դաչին բեր հելո պանդայի քաղցր ձողիկներից 60 գրամանոց, դասական, լիմոն, անանաս, անանաս, իրեք համից էլ բեր, նա, ընենց գնա կադրում չերևաս, մի քիչ ուտեց ավելի փորձ արեք, էլի կյանքում էլ փորձ արեք, տաք, մատոր, տեսնում եք, դուք դեռ շատ աջելու տեղ ունեք, որովհետև մատոր բառը լսելուց հետո պետք է գործի անցնեիք, իսկ ինչ ենք անելու, ով ինչ ուզում ա, այո, դուք շատ լուրջ պետք ա վերաբերվեք մասովշիկի մասնակիտությանը, ասենք օրինակ հոլիվուդյան բայևիկ կինոներում են, որ ասենք գողը փախնում ավտով, հետևից պագոնյայը 60 հոգիս ես մլից եկը գնում են, հասնում են մոստի վրա, ընդը գմփում են մոստը, ասենց գնում են 100 հարկանի շենքի վրա, ասենց տրակում ասենց ծախ, հետո գալիս են ասենց գլխավոր դերասանները, բռնում են երկրորդական դերի գլխավոր գողին, բոլորը ուրախանում են, բայց ոչ մեկ չի ֆիքսում, որ այն մոստի տրակելու տեսարանում հազարատ մասովշիկ մահացավ, նենց որ դուք կմնաք մեր սրտերում, Ջեյմս Գորդոն, Բրաուն Սկոտ, Ալեքս Թադրիջյան, մեր հայրենակիցներ, Սինկո Սիլո, Հաու Ծյու, Ֆելո Սլոու, ու տենց հազարատ կարամ թվեմ, իրանք շատ են, կհիշեմ իրանց, շատ եմ իրանց սիրում, մեր դպրոցի պատնկասաղի անուններ, սովորեք, տակ, մատոր, այ, տես, արդեն լավա, արդեն լավա, մտելեք դերի մեջ, ոնց ընտեղ արդեն, ահա, լավա, մի քիչ, ավել, նուր, մի օպե, ուր ես դաչին, մի օպե, սիքես, ես ինչա, իրեք հարդ դրամ պտիս դաչի մնար, մնացել ա, դավ, նստի, այսի այկալ իրի կնուկ ուտենք։ Իսկ կներեք էլի, իսկ ձեր դպրոսն ավարտելուց հետո կարանք հայտնվենք Վումենս Կլաբում։ Եակի կարակ, ընդե ասենք ով ա դերասան, դերասանական կրտություն ունի Լուիզա Ներսիսյան, Սոնան Մաթևոսյան ու Զարան Սահակյան, մնացածը մասովշիկ են, եակի կարակ, ու հիշեք, ձեր գլխավոր նպատակը պետք է լինի Հոլիվուդ հասնելը, ինչին դե լավ են վարձատրում։ Ոչ, ասենք դու ստեղի նկարանումներին, որ մասովշիկ ես գնում, ձեր ասենք կոֆե ես խմում տենց ատեսարանը, մեջը դաժը ջուր չկա լծրած, իսկ Հոլիվուդում համ բաժակը կա, համ էլ մեջ իսկական կոֆե ա, բա դրամը պտի հասնեք Հոլիվուդ, ես լուսերը խիգնած, մամ ես լուսերը խիգնած, որտև չենք մուծեր,
Չենք մտել լուսերը գնացը։ Էյ տինի պարին, հավես ունես իշտես։ Էյ ճիշտ ամփոշ չէ։ Մեջը փող կա։ Հա։ Եթե հավես չունես դու, ես հավես ունեմ կմուծեմ։ Հա։ Այս գազ լուսը ջուրը։ Էյ հələ մի րոպե։ Էյ եկել եք ստեղ ձերուշկո պետք է փողնա, ի։ Եկել ենք անիմաս դες փող են տալի։ Էյ այդտես դու հիմա դերասանություն ես անում, իսկ դու մասով շիկես, այդ տեքստը դու մաքսիմում կարաս ասես կողքինիտ ունես, որ ոչ մեկ չլսի, էլ չկրկվի, թե չէ նայ, յա, մյուս անգամ որ կրկվես, դու ես մնալու, գնալու ես, դառնաս բոմժ, սովիտ սատկես անձրևի տակ մնաս մեռնես։ Իսկ մենք ինչ ենք անելու։ Մենք այդ նույն բանը պրոստո ավարտելուց հետո։ Ահա, դիպլոմը ձեռքդ ուշա, ինձ ուշա։ Ահա։ Էսը ձեր չի տալիս է մեզը։ Մենք ուզում ենք հայտնի դառնանք, չէ՞։ Հա։ Հենց այդ է հայտնի լինելը ձեր չի տալիս։ Օրինակ որ հայտնի եղար ու ասես խաչակ ընկվեցի, մի անգամից կնկատվես։ Գլուխ լարտ, կուրագի փոր։ Ահա։ Դու այդի չեղա չես նկատի։ Եղավ, ու հետո դուք ձեր այդ մարդ պետք է բերեք։ Բայց մարդ ինչ ենք բերում։ Ոնց։ Ինչքան շատ մարդ բերեք, այդքան շատ կլինեք, ինչքան շատ լինենք, այդքան շատ կլինենք, ինչքան շատ եղանք, մամային կհամոզեմ պատվալից կհելնենք զալում կպարատենք։ Հա։ Մի բան էլի հարցնեմ։ Բա դուք ինչի դերասաններին չեք սիրում, որ ասեմ, այդ մանկուց ա եկել։ Մի անգամ տունն էինք, գողերը մտան մեր տուն, դանակով պապային տանջում էին, ասում են՝ ուրա փողերը, ուրա փողերը։ Ես էլ կրավատի տակից նայում էի, պապան չէր ասում ուրա փողերը։ Հետո տատին էին տանջում դանակով, ասում էին՝ ուրա փողերը, ուրա փողերը։ Տատին պապայի պես էր, չասեց ուրա փողերը։ Հետո պապին էին տանջում, տանջում էին, ասում էին՝ ուրա բիձա փողերը, բայց պապին էլ չէր ասում։ Ու ես էս կրավատի տակից պարկած էս նայում էի այդ ամեն ինչին ու չէի լացում։ Ու ես էլ հասկացա, որ դերասանությունը իմը չի։ Հասկացա՞։ Ինչ տխուր պատմություն ա։ Եսին ինձ թվում ուրախ ավելի։ Հա։ Ոյ, գիտեք, ես մտածում եմ, որ դուք մի տեսակ շեղումներ ունեք, դրա համար ես նախընտրում եմ գնամ դերասանական ստուդիա, էլի։ Գնում ես գնա, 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 դարի հայտնի դերասան, այնքան ստորագրություն տուր մատրետ մազոլը լինի։ Հրապուր։ Բարի ժամանց տղեք։ Չէ, բայց իսկականից, ես ինչ վիճակ է, ավելի լավ է ես էլ գնամ դերասանական ստուդիա, դառնամ դերասան։ Գնում ես գնա, գնա դարի դերասան, բայց հիշի, Մասովշիկը դերասանի հետևն է միշտ կանգնած։ Ու հետևից է ծակում Մասովշիկը։ Դե ես է գնամ։ Գնում ես գնա, գնա դարի հայտնի դերասան, սաղ տեղերը թող կպլակատները լինեն, այնքան նայես դու ինքդ քեզնից զզվես, գնա։ Չէ, ես գնում եմ հաց ուտեմ։ Գնում ես գնա, գնա մի օր տենց հարբած միտեղ քեզի պարալուս կնկարեն, կգցեն ինտերնետ խայտարակներից, գնա։ Դե լավ, լավ, կմնամ ուրեմն։ Մենում ես մենա, մնաս թե ոչի բանի մի հասի տենց սոված մերից սատկի։ Ես Սյոժը կարող ա գնամ հաց ուտեմ, Սյոժը եթե պտի սոված մերնեմ մնա։ Գնա, գնա, ինչքան ուզում ես կեր չաղացի դրանից մերը։ Տղա ջան, կարող ա դու էլ գնաս։ Ու գնա մամ։ Գնա տաքսի քշի աշխատի, օրական մի ապուշություն մտածում ես, դարմա եթե պես գնաս։ But just all that, oh, all that, my feelings I don't hide them, hide them, hide them inside and keep on burning, burning, burning. Շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Իհարկե։ Շնորհակալություն Zara խանութների ցանցին։ Շնորհակալություն Light Affect խանութների ցանցին։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melinne գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար։ Եվ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբանու դիզայներ Արայի Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ 1 շաբաթանց 21:00-ին Շանթի եթերում։ Շանթի եթերում։ Այո։